Հայաստանում սուր շնչառական վարակներն ակտիվորեն տարածվում են։ Թեպետ առողջապահության նախարարությունը պնդում է, թե վիճակը վերահսկում է, սակայն պոլիկլինիկաներում եւ հիվանդանոցներում ասաղ գցելու տեղ չկա։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի վարակիչ եւ ոչ վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության համաճարակաբան Եվգենիա Խաչատրյանն ասում է, որ սուր շնչառական վարակների սեզոնը սկսվում է յուրաքանչյուր տարվա 40-րդ չափատվանից, որն էլ համընկնում է հոկտեմբեր ամսին։ Այժմ մենք գտնվում ենք սեզոնի 49-րդ շաբաթում, երբ առավել ակտիվ շրջանառությունն է բնության մեջ շնչառական վարակների, այդ թվում գրիպի։ Այս պայդրությամբ մեր մշտադիտարկման արդյունքում մենք ունենք, այո, շնչառական վարակներով ակտիվություն, չնայած այն հանգամանքին, որ նախորդ շաբաթվա հետ համեմատ ունենք մի փոքր կայունություն։ Հիվանդացության մեծ մասը արձանագրվել է Արարատի, Շիրակի, Լոռու, Տավուշի մարզերում եւ Երևանում։ Եթե խոսենք այսպես նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի հետ համեմատ, ապա մենք այս պահին հիվանդացությունը ցածր է շնչառական վարակներով 1-3 անգամ։ Ընդհանուր դեպքերի 76%-ը իհարկե կազմում են 0-10 տարեկան երեխաները, որի մասնաբաժնում գրեթե 46%-ը կազմում են 0-4 տարեկան երեխաները։ Բժիշկն ասում է, ինչ վերաբերում է թոքաբորբով հիվանդների դիմելույթանը, ապա նախորդ շաբաթվա համեմատ դա ևս նվազել է։ Ինչ վերաբերում է հոսպիտալացումներին, այ հոսպիտալացումներով կարող եմ ասել, որ նախորդ շաբաթվա համեմատ աճել ենք 10%-ով սուր շնչառական վարակների հոսպիտալացումը եւ շտապօգնությունով պայմանավորված կանչերը, ընդհանուր կանչերի մեջ սուր շնչառական վարակներով պայմանավորված կանչերը կազմում են մոտ 7%։ Հասարակության մեջ տարածված հայտի խոսքը, թե ձյունգա վարակ կանցնի, միֆ է, մասնագետն ասում է, որ վարակը վերանում է ավելի տաք պայմաններում, իսկ սառը պայմանում այն երկար է գոյատևում։ Այս պայդրությամբ Հայաստանի Հանրապետությունում շրջանառվում են գրիպ A տեսակի, H3N2 ենթատեսակը և գրիպ B տեսակի վիրուսի հարուցիչները, ինչպես նաև շնչառական վարակներից ռեսպիրատոր սինցիցիալ վիրուսը, ռինովիրուսը, ատենո, մետապնևմովիրուսը և իհարկե կորոնավիրուսային հիվանդության հարուցիչները։ Խաչատրյանն ասում է, որ գրիպն ավելի սուր դրսևորումներ ունի։ Գրիպի ախտանշանները կարող են սկսել հանգարձակի, այդպես շատ բարձր ջերմությունով, մկանացավով, գլխացավով, ընդհանուր թուլությունով, ինտոքսիկացիայով։ Դրա համար, որ ասել սովորական գրիպ, այդպես ճիշտ չի ասել, որովհետև գրիպը առավել ծանր ընթացող հիվանդություն է։ Մասնակետը պնդում է, որ ռիսկի խմբում գտնվում են երեխաները, հղի կանայք և 65-ից բարձր տարիքի անձինք, ինչպես նաև քրոնիկ հիվանդություններ ունեցող մարդիկ։ Համաճարակաբանն ասում է, որ այդպիսի իրավիճակներում չի կարելի զբաղվել ինքնաբուժությամբ, պետք է պարտադիր դիմել բժշկի։ Սեդա Մակարյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։